Ողջույն արգելի հետևորդներ, ձեզ հետ Խաչիկն է, այսօր պատրաստելու եմ փակ պիցցա կամ պիցցա կոլցոնե և կիսվեմ ձեզ հետ Բաղադրիչներով, մինչ այդ ինչպես միշտ չենք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, սեղմել զանգակին, որպիսի տեսնեք իմ նոր տեսանյութերը առաջինը, և եթե տեսանյութը ձեզ դուր գա, սեղմել լայք. Շնորհակալություն անցնում ենք գործի, առաջնահերթ կպատրաստենք խմորը. Պատրաստելու ենք սովորական խմորիչով խմոր, գոլջերին կավելացնենք խմորիչը և շաքարավազը, կխառնենք և կթողնենք 5-10 րոպե, որպիսի խմորիչը ակտիվանա. Ակտիվանելուց հետո կլցնենք տարայի մեջ, կավելացնենք բուսայուղը, մի փոքր կխառնենք, և քիչ-քիչ կավելացնենք ալյուրը, որպեսզի ստանանք փափուկ, ձեռքերին չկպչող և շատ թեթև խմոր։ Մի քանի գդալ ալյուրը ավելացնելուց և խառնելուց հետո կավելացնենք աղը։ Խմորը կշարնակենք հունցել գորգի վրա, այսպիսի թեթև է փափուկ խմոր կստանանք, կդնենք ետ տարայի մեջ, կպակենք անպայման կափարիչով, որպիսի խմորը հասունանա, և կսպասենք 1-2 ժամ։ Այդ ընթացքում կներկայացնեմ Միջուկի Բաղադրիչները։ Վերցրել եմ Սուլուգունի տեսակի այսպիսի կլորավուն պանիրը, որը շատ հարմար է պիցցաների համար, վաճառվում է սուպերմարկետներում, կարող եք գնել։ Վերցրել եմ ցանկացած երշիկ, տվյալ դեպքում կիսաապխտած, պահածոյացված եգիպտացորեն, իսկ սոուսի համար այսօր կօգտագործենք տոմատի մածուկ և համեմունքներից սխտորի փոշի, քարրի համեմունք, սև պղպեղ և մի փոքր ծիտրոն։ Ծիտրոնի փոխարեն կարող եք օգտագործել օրեգանո։ Պատրաստում ենք սոուսը, տոմատի մածուկին կավելացնենք մի փոքր ջուր և համեմունքները, լավ խառնում ենք և թողնում մի կողմում 15-20 րոպե։ Երշիկը կտրատում ենք ձողիկաձև, և վերջ բոլոր բաղադրիչները պատրաստ են, իսկ խմորը արդեն հասունացել է։ Խմորը բաժանելու եմ 2 մասի, քանի որ պատրաստելու եմ 2 հատ պիցցա։ Գորգին մի փոքր ալյուր կանենք, մի փոքր ևս կհունցենք,
և ձեռքերի օգնությամբ կբացենք խմորը։ Այսպես մատների օգնությամբ սկսում ենք բացել խմորը։ Որքան ավելի երկար խմորը մնա հասունանալու, այնքան ավելի լավ այն կարող է ենթարկվել։ Սակայն ուզում եմ նշել, որ պիցայի իսկական խմորը պետք է մնա հասունանալու 24-ից 48 ժամ սառնարանում։ Բացելուց հետո խմորը տեղափոխում ենք յուղաթղթի և ջեռոցի համար նախատեսված տապակի վրա և մի կողմից քսում ենք սոուսը։ Որից հետո շարում ենք պանրի առաջին շերտը։ Վրայից գլցնենք երշիկը։ Եգիպտացորենը իսկ ամենավերջում կրկին կդասավորենք պանիրը։ Որից հետո մյուս կողմից պիցան փակում ենք, իսկ եզրերը ամրացնում, այսպես։ Վրայից կսում ենք ձվի դեղնուց և տեղափոխում ենք պիցան ջեռոցը թխվելու 180 աստիճանի տակ 15-20 րոպե։ Տեսեք, թե որքան գեղեցիկ է ներսից, որքան ախորժելի, անչափ համեղ, անպայման խորհուրդ եմ տալիս պատրաստել այս բաղադրատոմսով, գրել ձեր կարծիքները մեկնաբանություններում, ձեզ հետ ինչպես միշտ խաչիկներ, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։